յոթ բան, որ ժառանգականորեն փոխանցվում են երեխաներին միայն հայրերից։ Առաջին՝ սիրտանոթային հիվանդությունների ռիսկը։ Լեսթերի համալսարանի գիտնականները բացահայտել են, որ որոշակի տիպի քրոմոսոմներ կրող տղամարդկանց 50%-ը հաճախ է հիվանդանում այնպիսի հիվանդությամբ, որ նախտահարում է արյունատար անոթները։ Նրանք իրենց այդ հատկությունը կարող են փոխանցել իրենց տղա երեխաներին։ Հոգեկան հիվանդությունները։ Կան այնպիսի հոգեկան խանգարումներ, որոնք ամենից հաճախ երեխային փոխանցվում են հենց հոր միջոցով, հատկապես եթե այդ տղամարդը ծնող է դարձել բավականին ուշ տարիքում։ Այդ հիվանդություններին են պատկանում մասնավորապես շիզոֆրենիան և հիպերակտիվության ու ուշադրության պակասի սինդրոմը։ Ի հակադրություն տղամարդկանց, կանայք ծնվում են ձվաբջիջների ողջ հավաքածուով։ ԴՆԹ-ն, որը նրանք փոխանցում են իրենց երեխաներին, ժամանակի ընթացքում չի փոխվում։ Ծուռատամներ։ Հայրերից երեխաները կարող են ժառանգել նաև ատամների հետ կապված խնդիրները, և դա այն պատճառով, որ ծնոտի ձևի ու ատամների առողջության համար պատասխանատու տղամարդկային գեներն ավելի ուժեղ են, քան կանացին։ Անպտղության հետ կապված խնդիրներ։ Սպերմայի ցածր որակ ունեցող տղամարդիկ կարող են այդ խնդիրը փոխանցել նաև իրենց երեխաներին։ Անկամ եթե արհեստական բեղմնավորմամբ զույգին հաջողվում է երեխա ունենալ, նրանց տղա երեխաները հավանաբար կբախվեն ճիշտ նույն խնդրին, ինչ նրանց հայրերը։ Տղա թե աղջիկ։ Այո, հենց հոր գեներն են որոշում, թե ով կծնվի զույգի մոտ՝ տղա թե աղջիկ։ Ապագա երեխայի սերը կանխատեսելու համար պետք է նայել հոր տոհմածառին։ Եթե հոր սպերման կրում է X քրոմոսոմ, ապա միանալով մոր X քրոմոսոմին ստացվում է աղջիկ։ Իսկ եթե ընդհակառակը, հոր սպերման լիցքավորված է Y քրոմոսոմով, կլինի տղա։ Աչքերի գույնը։ Ճիշտ ասած, երկու ծնողի գեներն էլ որոշակի դեր են խաղում այն բանում, թե աչքերի ինչ գույն կստանա երեխան։ Սակայն ամենից հաճախ երեխային փոխանցվում են հոր դիմագծերն ու աչքերի գույնը, քանի որ նրա գեները դոմինանտ են կնոջ գեների համեմատությամբ։ Հասակը։ Երեխայի հասակն իսկապես մեծ մասամբ կախված է գեներից, հատկապես հոր գեներից։ Եթե հայրը բարձրահասակ է, ապա երեխաներն էլ բարձրահասակ կլինեն, ինչպես նրանց հայրը։ Միգուցե ոչ այնքան, եթե մայրն է ցածրահասակ, բայց այնուամենայնիվ խիստ ցածր հասակ չեն ունենա։ Ձեզ առողջ բալիկներ եմ մաղթում և հետևեք մեր նոր տեսանյութերին։